Ես կարծում եմ, որ հայ-թուրքական հարաբերությունները միմիայն Հայաստանի, Թուրքիայի խնդիրը չեն։ Եվ Թուրքիայի նախագահը հենց այս պահին էլ պատրաստ կլինի շատ հանգիստ նայել իր կրտսեր եղբորը ու ասել՝ Իլհամ, դու սխալ ես, ու գնալ Հայաստանի Հանրապետության հետ հարաբերությունների, գնալ սահմանի բացման, եթե Արևմուտքի հետ իր առևտրում ստանա իր ցանկացած գինը։ Մենք Դոնալդ Թրամփին ենք ասում առևտրական, ասում ենք, չէ՞։ Ամեն ինչ վերածել է առևտրի։ Բայց եկեք հիշենք, որ Էրդողանը շատ ավելի հին, շատ ավելի փորձված, շատ ավելի կոփված առևտրական է այդ առումով։ Այնպես որ ամեն ինչ, էլի եմ ասում, փոփոխվում է, ամեն ինչ զարգանում է։ Մենք պարզապես պիտի կարողանանք ճկուն լինել։ Եվ ամենակարևորը, ճկուն լինելուց զատ, մենք մեր առաջ պիտի ունենանք ծրագիր։ Ինչ ենք մենք ուզում, ոնց ենք ուզում, ոնց ենք հասնում մեր ուզածին։ Այդ ծրագրի առկայության պարագայում, թե հայ-ռուսական, թե հայ-թուրքական, թե հայ-իրանական բոլոր հարաբերությունները կարող են միմյանց ոչ թե խանգարել, այլ լրացնել։